Բարև ձեզ, Մեդմեդիայի տաղավարում այսօր հյուրընկալել ենք սրտաբան Աննա Սարգսյանին։ Խոսելու ենք սրտի հետ կապված խնդիրներից, ինչպես նաև համավարակից եւ պատվաստումներից։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ հրավերը ընդունելու համար։ Ես նույնպես շնորհակալ եմ հրավերքի համար։ Թերևս ամենաարդիական հարցերից մեկը՝ սրտի խնդիրներ, սրտի հետ կապված հիվանդություններ ունեցող ռացիենտները ինչպես պաշտպանվեն համավարակից։ Կան որոշ խորհուրդներ, որոնց հետևելու պարագայում հնարավոր է խուսափել վարակվելուց։ Բնականաբար շատ արդիական է, որտեղ նույնիսկ համավարակի պայմաններում սիրտանոթային հիվանդությունը իր մահացությամբ միևնույնն է գրավում է առաջի տեղը աշխարհում, եւ Հայաստանն էլ բացառություն չի կազմում այդ ստատիստիկայում։ Բնականաբար այդ հիվանդները ամենաթիրախավորված հիվանդներն են։ Եվ բնականաբար այդ հիվանդները շատ ավելի շատ կարիք ունեն պաշտպանվելու կորոնավարակից, եւ այն բոլոր օրենքները, որոնք նախատեսված են կորոնավարակից պաշտպանվելու, այսինքն նույն դիմակը, նույն սոցիալական հեռավորությունը, նույն զերծմնալը մեծ միջոցառումներից, մեծ ինչ որ հավաքներից, բնականաբար վերաբերվում է բոլոր սիրտանոթային խնդիր ունեցող հիվանդներին, պացիենտներին, անհատներին։ Խնդիրը նրանում է, որ նույն այդ զարկերակային հիպերտենզիայով, ցավոք սրտի, մեր մենտալիտետը այնպես է, որ զարկերակային հիպերտենզիան չեն ընդունում որպես լուրջ հիվանդություն, բայց նույն զարկերակային հիպերտենզիայով հիվանդը բավականին մեծ ռիսկի խմբում է գտնվում կորոնավարակի ժամանակ։ Իսկ համավարակը կոնկրետ ինչ հետևանքներ է թողնում կամ ինչ ազդեցություն է ունենում սրտանոթային հիվանդություններ ունեցող ռացիենտների վրա։ Նախ սկսենք նրանից, որ կորոնավարակը այնքան է վտանգավոր, որ օրգանիզմում իր ազդեցության մեխանիզմներով մի շարք հանգեցնում է տրոմբոզների առաջացմանը։ Եվ բնականաբար առաջին հերթին այն հիվանդները, որոնք ունեն սիրտանոթային խնդիրներ, նեղացած անոթներ, առաջին հերթին պետք է նրանց պաշտպանել զուտ նրանով, որ այդ հիվանդների մոտ տրոմբոզը կարող է լինել ճակատագրական։ Նեղանոթում տրոմբը, եթե առաջացավ, կարող է փակել եւ ճակատագրական խնդիր ունենա հիվանդը։ Եվ երկրորդ հարցն նրանում է, որ այս հիվանդները միևնույնն է, կարող են ունենալ փականային խնդիրներ, եւ այդ փականային խնդիրները նույն կորոնավարակի ժամանակ բավականին խորանում են եւ նույնիսկ ցավոք սրտի։ Մենք բավականին ռացիենտներ ենք տեսել կորոնավարակից հետո, որոնք երբեւե որևէ խնդիր չեն ունեցել, բայց այսօր մեր մոտ եկել են փականային լուրջ խնդիրներով։ Այսինքն խնդիրները առաջացել են վարակվելուց հետո։ Այո, ոչ միայն բարդությունները այդ հիվանդների մոտ, այլ մենք նաև նոր ռացիենտներ ենք տեսնում, հատկապես նաև փականային խնդիրներով։ Իհարկե մի շատ հետաքրքիր հետազոտության մասին ես ասեմ, որ դա Գերմանիայում էր կատարվել այդ հետազոտությունը, եւ պատահական ընտրությամբ կորոնավարակից հետո բավականին անց իրենք հետազոտել էին ռացիենտներին, եւ կապված չէր, թե ով է ծանր տարել, ով է միջին կամ ընդհանրապես առանց որևէ խնդրի է տարել, առանց որևէ կլինիկայի, բայց միևնույնն է հետազոտել էին, MRT էին արել, մագնիտո-ռեզոնանսնի տոմոգրաֆիա, եւ պարզվել էր իրենց 70%-ը միևնույնն է ունեն կարդիոֆիբրոզ, այսինքն միևնույն է այդ հիվանդների սրտի վրա կորոնավարակը ազդել է։ Դրանք թողնում են։ Այո, միևնույնն է, նույնիսկ առանց կլինիկայի։ Սա է ցավոք սրտի։ Իսկ ինչպես վարվի ռացիենտը, ով ենթադրենք 3 կամ 4 անգամ ստենդավորվել է կամ սրտամկանի ինֆարկտ է ունեցել, փրկվել է, պատվաստվել թե ոչ։ Այս հարցը թերևս այսօր ամենակարևորն է, որովհետև երկու կարծիք է հնչում. չպատվաստվել կամ անհապաղ պատվաստվել, ձեր խորհուրդը։ Ես ավելի շատ կողմ եմ պատվաստմանը, որտեղ այդ պարագայում հիվանդին կամ ռացիենտին մենք ավելի պաշտպանած ենք ունենում, եւ շատ ավելի շատ բարդություններից ենք զերծ պահում։ Իմ կարծիքով այդպիսի առավել եւս այդպիսի բարձր ռիսկի հիվանդները պետք է պատվաստվեն։
անկախ նրանից իրենք հիվանդացել են, չեն հիվանդացել, բայց ճիշտը պատվաստվելն է, որտեվ այս պարագայում մենք իրենց պաշտպանված ենք ավելի լինում իրենց հիվանդության առումով։ Իսկ հնարավոր չեն կողմնակի ազդեցություններ կամ հետևանք հենց սրտի վրա կամ սրտամկանի հետ կապած պացիենտների շատերը հենց այդ վարկածն էլ նշում են, վախենում են պատվաստվել, չիմանալով կամ ինքուցե գնահատված չեն հետևանքները։ Հա, նայեք, այո, համամիտ եմ, դեռ հեռահար գնահատականներ մենք չունենք, դեռ հեռահար հետազոտություններ մենք չունենք, բայց եթե տվյալ պացիենտը ստանում է բոլոր այն դեղորայքը, որը անհրաժեշտ է իր սիրտանոթային հիվանդության համար, ինքը բավականին պաշտպանված է, եւ բնականաբար այդպիսի հիվանդը, որը ինքը վախենում է տրոմբոզներից, չէ՞ որ ինքը ստանում է մի շարք դեղորայքներ, որոնք մենք այսպես թե այնպես նշանակում ենք այդ տրոմբոզները կանխարգելելու։ Եվ պատվաստումը բնականաբար ավելի թեթև է լինելու եւ ավելի քիչ կողմնակի հետևանքներով։ Ամեն դեպքում ցանկացած դեղորայք, նույնիսկ անհատական որոշակի խնդիրներ կարող է առաջացնել։ 100% ասել, որ գիտեք, լորիվ անվնաս է, ոչ, մենք նաեւ անհատական մոտեցումը պետք է հաշվի առնենք, բայց որ ինքը կանխարգելում է նաև շատ բարդություններ հենց այդպիսի թիրախավորված հիվանդներին, իհարկե անհրաժեշտ է։ Իսկ կա որոշակի հետազոտություններ, որ անպայման սրտի հետ կապված խնդիրներ ունեցող պացիենտը պիտի անցնի, հետո նոր պատվաստվի։ Դուք ունեք ձեր պրակտիկայում նման թե ձեր պատվաստվելու։ Բնականաբար մենք որոշակի հետազոտություններ անցկացնում ենք, այդ թվում նաև լաբորատոր թեստերն ենք առաջին հերթին անցկացնում, ծանր սրտային անբավարարությունն ենք մենք այս դեպքում նաև հաշվի առնում, եւ բնականաբար այնտեղ մենք հաշվի ենք առնում նաև ալերգիկ անամնեզը նմանատիպ հիվանդների, որ կարողանանք հանգիստ ասել, որ գիտեք, դուք կարող եք գնալ պատվաստման։ Լաբորատոր թեստերն են շատ կարևոր են։ Քաղաքացի Էդուարդ Ասատյանը այսպիսի մի հարց է մեզ ըղել, իմանալով, որ մեր տաղավարում հյուրընկալելու ենք ձեզ։ Երեք ստենդավորում արդեն արված է, պատրաստվում է 4-րդ և 5-րդ ստենդի տեղադրմանը, բայց ցանկություն ունի պատվաստվելու։ Ինչպես վարվի, վիրահատվի, այնուհետև պատվաստվի, թե կարող է հանգիստ պատվաստվել, այնուհետև գնալ վիրահատության։ Չէ, ես ավելի շատ խորհուրդ կտայի, որ ինքը նախորոք իրեն ապահովագրեր, այսինքն ստենտավորումը արվեր, որից հետո հանգիստ ինքը կարող է գնալ պատվաստման։ Որոշակի հետազոտություններ, հստակ այդպիսի հետազոտություններ չկան, բայց կարելի է ասենք վիրաբանից, պատվաստումից հետո միևնույն է ներողություն, ստենտավորումից հետո միևնույն է հիվանդը որոշակի փուլ անցնում է բժշկի հսկողության տակ, արդեն իր բժշկի հետ խորհրդակցելուց հետո ինքը կարող է գնալ պատվաստման։ Եվ այսպիսի մի հարց, ինչպիսին է պատկերը մեր երկրում, կանայք են էլ ավելի շատ հակված սրտամկանի հետ կապված խնդիրներին, հիվանդություններին, թե տղամարդիկ, ում է ավելի շատ սպառնում, այսպես ասած։ Միևնույն է, ստատիստիկան նույն է աշխարհում, մինչև 50 տարեկան, այսինքն մինչև կլիմաքսի շրջանը, բնականաբար կանայք ավելի քիչ են հիվանդանում, քան տղամարդիկ։ Ցավոք սրտի հիմա նաև բավականին երիտասարդացել է սիրտանոթային հիվանդությունը, բայց կլիմաքսից հետո գրեթե թիվը հավասարվում է, հավասարաչափ են կանայք եւ տղամարդիկ ունենում սիրտանոթային խնդիրներ։ Ստատիստիկան ամենուր նույն է, աշխարհում նույն պատկերն է, Հայաստանում եւս։ Այսքան սա ամբողջ աշխարհի մասշտաբով վերցնում։ Այո, այո, բայց նույն բանը նաև Հայաստանում է, բնականաբար տղամարդիկ շատ ավելի թիրախային են։ Այ ինչու՞։ Գիտեք, նախ առաջին հերթին դա իրենց վատ սովորությունների առկայությունն է։ Թվեք մի քանի։ Սկսենք ծխելը հենց։ Ծխելը, հիպոդինամիան, շաքարային դիաբետը, որը նույնպես բավականին երիտասարդացել է,
ժառանգական խնդիրները, մենտալիտետը բժշկին չդիմելու կամ շատ դժվար դիմելու խնդիրը, կողմնակի հիվանդություններով չզբաղվելը, նույն զարկերակային հիպերտենզիան, որը ռիսկի ֆակտորներից է, հա, մեզ համար հայերը սիրում են էլի լիմոնով եւ թանով բուժել զարկերակային հիպերտենզիան, ցավոք սրտի, պատճառներից դրանք բավականին առկա են, խնդիր են մեզ համար, եւ բնականաբար հաշվի պիտի առնենք հորմոնալ ֆոնը։ Կանացի հորմոնները բավականին պաշտպանում են կանանց սիրտանոթային հիվանդություններից։ Դրա համար իրենց ստատիստիկան 10,000 տարիքում շատ ավելի քիչ է հիվանդացության։ Խորհուրդ կտակ տղամարդկանց հատկապես, որ տարիքից սկսած արդեն ավելի ուշադիր լինեն, զգոն լինեն եւ հետեւեն սրտի առողջությանը։ Գիտեք, ցանկացած տարիքում պրոֆիլակտիկ բժշկին դիմելը դա գրագետ մոտեցում է։ Կոնե տարվա մեջ մեկ անգամ հետ ազոտվելը, դա միայն օգուտ լինելու է պացիենտի, որտեղ որ շատ դեռ հիպոկրատն է, չի ասել, ավելի հեշտ է կանխարգելել, քան բուժել։ Դրա համար ցանկացած տարիքում էլ շատ ավելի գրագետ է գոնե տարին մի անգամ սրտաբանին դիմել, հետ ազոտվել, խնդիր չունի, շատ ավելի լավ։ Իսկ տարվա ընթացքում քանի անգամ է թույլատրվում, օրինակ, զոնդավորում անցնել։ Ոչ, սոնդավորումը բավականին խիստ ցուցումներով է արվում եւ դա կապ չունի, թե տարվա ընթացքում քանի անգամ է արվում, դա զուտ խիստ բժշկի ցուցումով է արվում, այդպես չի, որ վայ հիվանդը ցանկություն ունի գնալու զոնդավորվել, ինքը գնա տարին մի երկու անգամ, ոչ, դա բժիշկն է որոշում, արդյոք պետք է հիվանդին զոնդավորել, թե ոչ, անկախ հիվանդի ցանկությունից։ Ինչպիսին են նշանները, ինչպես մարդը հասկանա, որ սրտի հետ կապված խնդիրներ են առաջանում, այնտեղ չէ մարդիկ նշում են ընդունվածի, ասես, ցավ ստամոքսի հատվածում կամ ուսի շրջանում, կան որոշ ախտանշաններ, որ կարող են դրանից հասկանալ դիմել բժշկի։ Կոնկրետ սրտի իշեմիկ հիվանդության ժամանակ իհարկե առաջին հերթին դա ցավն է, կրծքավանդակում, բայց միշտ չի, որ կրծքավանդակի ցավը կարող է խոսել սրտի հետ կապված խնդիրների մասին, դրա համար շատ կարևոր է այսպիսի փոքրիկ նյուանս կա, երբ որ այդ ցավը կապված լինում ֆիզիկական լարվածության հետ, այսինքն հիվանդը նկարագրում է մի փոքր քայլելուց կամ աստիճաններ բարձրանալուց իր ամոթ առաջանում է ցավը, կանգնում է, հանգստանում է, ցավը անցնում է, կամ ինչ որ դեղորայքներից իր ամոթ ցավը անցնում է։ Բնականաբար դա ահազանգ է, որ այդտեղ սրտային խնդիր կարող է լինել եւ կարիք ունի հիվանդը ավելի խորը հետազոտման։ Ոչ միայն դա, այլ նաև հեվոցը, հիվանդը նշում է, որ փոքրիկ քայլելուց ֆիզիկական ծանրաբեռնվածությունից առաջանում է հեվոց։ Բնականաբար առաջին հերթին պետք է սրտային խնդիրները ժխտել այդտեղ այդ հեվոցի հետ կապված։ Հիվանդը նշում է ոչ կանոնավոր աշխատանք սրտի, անկանոն աշխատանք, նշանակում է հիվանդուն ինչ-որ արիթմիաներ, հետազոտության նորից խնդիր ունի հիվանդը։ Այդպես շատ են, բազմազան են։ Եվ ձեր խորհուրդը մեր հազգաբնակչությանը, որպես բժիշկ, դոկտոր, ամենապես համավարակի այս ճիշտ է, համավարակի ամենամեծ խնդիրը դա ինձ համար, որտեղ ես շատ այդպես տեսնում եմ շրջապատում, որ կանոնները չեն պաշտպանում։ Ոչ սոցիալական հեռավորություն են պաշտպանում, ոչ դիմակներ են պաշտպանում, դնում հիվանդները, ներողություն, բավականին այդպես մեծ մասշտաբով խնջույքներ, հարսանիքներ, ինչու՞ չէ, թաղում, պանիխի դաներ կազմակերպում են եւ ոչ մեկին չես տեսնի։ Մի տեսակ մոռացան արդեն համավարակի մասին։ Այո։ Եվ ցավոք սրտի հիմա սկսում է վարակի թիվը աճել եւ աշխարհում է աճել, ոչ միայն Հայաստանում, եւ այդպես կարծիք կա, որ սպասվում է մեկ այլ նոր ալիքի։ Բնականաբար հարկավոր է պաշտպանվել։ Այդպես չի, որ այո, նույն դիմակը մեզ համար խնդիր է այն առումով, որ ինքը թթվածնային քաղցի աղբյուր է,
բայց գոնե մարդաշատ տեղերում, գոնե խանութներում պետք է դնել այդ դիմակը, պաշտպանված լինել։ Շնորհակալ եմ խորհուրդների համար։ Ես նույնպես։ Հիշեցնեմ, որ Մեդմեդիայի տաղավարում հյուրընկալել ենք սրտաբան Աննա Սարգսյանին։